Քարոզարշավն արդեն մեկնարկել է եւ Նիկոլ Փաշինյանը երեք հայտարարում էր, որ Արցախը երբեք էլ հայկական չի եղել։ Սա ասում է այն ամենի ֆոնին, երբ տարիներ առաջ ասում էր Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Այս իմաստով երբ կարելի է որոշել եւ կարելի է ասել, որ մարդիկ սխալվելու իմաստ ունեն, բայց հայրենիքի իմաստով սխալվել կարելի է եւ ինչպես կմեկնաբանեք այս հայտարարությունները։ Ես կարծում եմ, որ նրան այլևս պետք չի ուշադրություն դարձնել։ Նա արդեն հեռացող Հայաստանի վարչապետն է, նրա տեսակետները այլևս ոչ մեկին հետաքրքիր չեն։ Հիմա հետաքրքիր են, ինչպես նկատում եք, հասարակության մեջ բոլոր այն հայտարարությունները, այն ելույթները, որ անում է Սամվել Կարապետյանը, այսինքն հիմա թե ինչ ստեր ասել, ինչով է խաբել մեր ժողովրդին այս 8 տարիների ընթացքում, այդ խաբեության հետևանքով ինչ աղետի, ողբերգության է բերել, դա արդեն մենք տեսել ենք։ Եվ մենք իրան հիմա պետք է ուշադրություն չդարձնենք, հիմա կարևոր է Սամվել Կարապետյանի հայտարարությունները, ինչ է ասում մեր ապագա վարչապետը, որովհետև դա է կանխորոշելու մեր ապագան, թե չէ Նիկոլ Փաշինյանը տեսնում եք, անհավասարակշիռ, ինչ ձեռնգնեց ուտում, պարզվեց, որ նաև հնարավոր է, որ դրա մեջ ա եղել նաև այդ չինական սունկը, որը իր հերթին իր ազդեցությունն է թողնում, չէ, երեք ասենք մենք ես նկատել եմ, էլի այդպես մեկ լրահոսի մեջ բերում է, չէ, որ դու ես այն բան, չէ, այդպես արդեն երևում էլ է, ամեն անգամ մեր մեծ հանրահավաքի Սամվել Կարապետյանի ելույթներից, հարցազրույցներից հետո այդ անտեր հիվանդությունը գլուխ է բարձրացնում։ Դրա համար պետք չի, ասենք նաև մարդկայնորեն էլի սխալ է այդ վիճակի մեջ գտնվող մարդուն մեկնաբանել, թիրախավորել, դրանք կարեկցանքի արժանի մարդիկ են։ Ես կարեկցում եմ իրան մարդկայնորեն, բայց ուշադրություն այլևս պետք չի դարձնել դրա ասածներին։